Երեխայի դաստիարակության, առողջության, լիարժեք ու ներդաշնակ զարգացման ապահովումը յուրաքանչյուր ծնողի պարտականությունն է։ Օրենքը նշում է, որ երկու ծնողներն էլ հավասար իրավունքներ ունեն երեխայի նկատմամբ և հավասար պարտականություններ են կրում։ Նրանք երեխայի օրինական ներկայացուցիչն են, շահերի պաշտպանը և նրա հետ կապված բոլոր հարցերը միասնական են լուծում։ Իսկ այն պարագայում, երբ ծնողները առանձին են ապրում, յուրաքանչյուր ծնող իրավունք ունի շփվել երեխայի հետ։ Երեխան մնում է մեկի խնամքին և դաստիարակությանը, մյուս ծնողն իրավունք է ունենում շփվել երեխայի հետ։ Եթե կա այնպիսի խնդիր, որ երեխան չպետք է շփվի ծնողի հետ, ապա այդ պարագայում պետք է դիմել դատարան ծնողական իրավունքի ծնողներից մեկին զրկելու կամ եթե անհրաժեշտություն կա, երկուսին էլ զրկելու համար։ Սակայն սա բավականին դժվար գործընթաց է և հաճախակի մարդիկ շփոթում են այս հանգամանքն անձնական խնդիրների հետ, սակայն դատարանը յուրաքանչյուր անգամ երեխայի շահերով է առաջնորդվում և ոչ թե ծնող ների անձնական վարքով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի առաջին հոդվածի առաջին կետի համաձայն ընտանիքը, մայրությունը, հայրությունը եւ մանկությունը գտնվում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հասարակության եւ պետության հովանավորության եւ պաշտպանության ներքո։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում երեխաների իրավունքների պաշտպանությունը գտնվում է պետության առաջնային հովանավորության եւ պաշտպանության ներքո։ Ընտանեկան հարաբերությունները կարգավորվում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Սահմանադրությամբ, ընտանեկան, քաղաքացիական օրենսգրքերով, քրեական օրենսգրքով, երեխայի իրավունքների մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքով, այլ օրենքներով եւ մի շարք նորմատիվ իրավական ակտերով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածը քրեական պատասխանատվություն է նախատեսում ծնողի կամ այն անձի կողմից, ում վրա դրված է երեխայի դաստիարակության պարտականություն կամ մանկավարժի կամ ուսումնական, բուժական կամ դաստիարակչական այլ հաստատության աշխատողների կողմից երեխայի դաստիարակության պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար։ Ծնողական պարտականությունները չարամտորեն չկատարելու, երեխայի վրա իր հակաբարոյական վարքագծով վնասակար ազդեցություն ունենալու, ինչպես նաև օրենքով ամրագրված այլ դեպքերում օրենսդիրը երեխայի շահերից ելնելով հնարավոր է համարում զրկել ծնողին ծնողական իրավունքներից։ Ծնողական իրավունքներից զրկելը դիտարկվում է որպես երեխայի շահերի պաշտպանության կարևորագույն, բայց և ծայրահեղ միջոց։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի 2-րդ մասը քրեական պատասխանատվություն է նախատեսում նույն արարքների կատարման համար, որը զգործվել է անչափահասի նկատմամբ դաժան վերաբերմունքով։ Հիշյալ հանցագործությունների և հասարակ և որակյալ տեսակների համար նախատեսված է քրեական պատասխանատվություն պատիժ ազատազրկման ձևով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի 10-րդ գլխում ամրագրված են երեխայի իրավունքները, իսկ ընտանեկան օրենսգրքի 11-րդ գլխում սահմանված են ծնողի իրավունքներն ու պարտականությունները։ Ընտանեկան օրենսգրքի 41-րդ հոդվածի առաջին կետի համաձայն երեխայի համարվում 18 տարին չլրացած անձը։ Յուրաքանչյուր երեխա իրավունք ունի ապրելու և դաստիարակվելու ընտանիքում, ճանաչելու իր ծնողներին, արժանանալու նրանց հոգատարությանը, նրանց հետ համատեղ ապրելու, բացառությամբ այն դեպքերը, երբ դրանք կարող են հակասել երեխայի շահերին։ Յուրաքանչյուր երեխա ունի ծնողի կողմից դաստիարակություն ստանալու նորմալ ֆիզիկական, հոգեկան, մտավոր զարգացման կենսապայմաններ ունենալու իրավունք։ Քանի որ ծնողական իրավունքներից զրկելն առաջացնում է իրավական ծանր հետևանքներ, ինչպես ծնողի, այնպես էլ երեխայի համար, ուստի ծնողական իրավունքներից զրկումն իրականացվում է բացառապես դատական կարգով։ Ծնողները ունեն հավասար իրավունքներ և կրում են հավասար պարտականություններ իրենց երեխաների նկատմամբ։ Ծնողների իրավունքները դադարում են երեխաների չափահաս, այսինքն 18 տարին լրանալու, նրանց սահմանված կարգով ամուսնանալու կամ օրենքով սահմանված կարգով մինչև չափահաս դառնալը լրիվ գործնակություն ձեռք բերելու դեպքում։ Ծնողները պարտավոր են և պատասխանատու են իրենց երեխաներին դաստիարակելու համար։ Նրանք պարտավոր են հոգ տանել երեխաների նորմալ սոցիալական, ֆիզիկական, հոգևոր, հոգեկան և բարոյական զարգացման համար և պատասխանատվություն են կրում այդ պարտականությունների համար։ Եվ ծնողները այլ անձանց նկատմամբ իրենց երեխաների դաստիարակության կապակցությամբ ունեն առավելության իրավունք։
այսինքն նախապատվության իրավունք։ Հիշյալ պարտականությունների չկատարումը կամ ոչ պատշաճ կատարումը կարող է հանգեցնել երեխայի առողջության վատթարացմանը, նրա կողմից հակահասարակական կամ հակաիրավական առարկների կատարմանը կամ նրա անձի ձևավորման խաթարմանը։ Այս հանգամանքներով էլ պայմանավորված է հենց ծնողի կողմից կամ այն անձի կողմից, ում վրա դրված երեխային դաստիարակելու պարտականությունը, այս հանցագործության հանրային մեծ վտանգավորությունը, ինչն էլ հիմք է հանդիսացել հիշյալ հանցագործության քրեական օրենսգրքով նախատեսելուն, այսինքն քրեականացմանը, որը առաջին անգամ է նախատեսվել ԼՆՀ Ղարաբաղի Հանրապետության քրեական օրենսգրքում։ Հիշյալ հանցագործության, ինչպես նշեցինք, օբյեկտիվ կողմը դրսևորվում է երեխային դաստիարակելու պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ չկատարելու մեջ։ Երեխային դաստիարակելու պարտականության չկատարումը դրսևորվում է նրանում, որ այդպիսի պարտականություն ունեցող անձը բացարձակապես անգործություն է դրսևորում, այսինքն չի կատարում իր այդպիսի պարտականությունը։ Իսկ երեխային դաստիարակելու պարտականության ոչ պատշաճ կատարումը դրսևորվում է նրանում, որ անձը թերի է կատարում կամ անտարբեր վերաբերմունք է դրսևորում իր ստանդնած պարտականությունների կատարման նկատմամբ։ Այս առարկի օբյեկտը անչափահաս երեխային նորմալ ֆիզիկական զարգացումը, սոցիալական հոգևոր զարգացումն ապահովող հասարակական հարաբերություններն են։ Սուբյեկտիվ կողմից կատարվում է ուղղակի դիտավորությամբ, այսինքն անձը գիտակցում է, որ չի կատարում կամ ոչ պատշաճ է կատարում իր պարտականությունները։ Սուբյեկտը հատուկ է, որպես այդպիսին հանդիսանում է ծնողը կամ որդեգրողը կամ այն անձը, ում վրա դրված է նման պարտականություն, այսինքն խորտ ծնողը, խնամակալը, հոգաբարձուն կամ մանկավարժը կամ ուսումնական, բժական հաստատության համապատասխան անձը, ում վրա դրված է այդ պարտականությունը։ Ծնողական իրավունքներից զրկելու հիմքերն են ծնողի կողմից ծնողական պարտականությունները կատարելու չարամտորեն խուսափելը, այդ թվում չարամտորեն ալիմենտ չվճարելը, առանց հարգելի պատճառների իր երեխային ծննդատնից կամ բժշկական այլ կազմակերպությունից, ինչպես նաև դաստիարակչական կամ նմանատիպ այլ կազմակերպություններից չվերցնելը, իր ծնողական իրավունքները չարաշահելը, հելա այդ թվում իր հակաբարոյական վարքագծով երեխայի վրա վնասակար ազդեցություն գործելը, երեխաների հետ դաժանաբար վարվելը, այդ թվում երեխայի նկատմամբ ֆիզիկական կամ հոգեկան բռնություն գործադրելով, նրա սեռական անձեռնմխելիությանը ոտնձգելով, ծնողի քրոնիկ ալկոհոլամոլությամբ, թմրամոլությամբ կամ թունամոլությամբ տարապելը, իր երեխայի դեմ դիտավորյալ հանցագործություն կատարելը։ Քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի 2-րդ մասը քրեական պատասխանատվությունը նախատեսում ծանրացնող հանգամանքի առկայության համար, այսինքն առարկները, վերթվարկված առարկները, որը զգործվել է անչափահասի նկատմամբ դաժան վերաբերմունքով։ Դաժան վերաբերմունքը դրսևորվում է երեխային սննդից զրկելու, տևական ժամանակով երեխային փակի տակ միայնակ պահելու, նրա արժանապատվությունը պարբերաբար ստորացնելու, ծեծի ենթարկելու, նրան ծաղրուծանակի ենթարկելու և այլ նմանատիպ առարկների դրսևորման մեջ, և այն դեպքերում, երբ կատարված առարկները զուգորդվում են նաև այլ հանցակազմի պարունակող հանցագործությունների կատարմամբ, ապա այստեղ առարկը որակվում է հանցագործությունների համակցությամբ։ Հարկ եմ համարում անդրադառնալ, որ ընտանեկան օրենսգիրքը նախատեսում է այն հիմքերը, որոնց առկայության դեպքում ծնողը կամ ծնողներից որևէ մեկը կարող է զրկվել ծնողական իրավունքներից։ Դրանք այն դեպքերն են, հատկապես երբ ծնողները դիտավորյալ հանցագործություն են կատարում իրենց երեխաների նկատմամբ, որն դրսևորվել է երեխաների նկատմամբ դաժան վերաբերմունքով, կամ ասենք դրանք դրսևորվում են երեխայի սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված առարկների դրսևորմամբ, կամ դրսևորվում են ծնողների կողմից իրենց պարտականությունները չարամտորեն չկատարելու, այդ թվում ալիմենտ վճարելու ցուցափելու մեջ։ Այս հիմքերի առկայության դեպքում ծնողները կարող են զրկվել ծնողական իրավունքից, և ծնողական իրավունքից զրկելու
գործընթացը կատարվում է դատական կարգով, խնամակալության, հոգաբարձության մարմինների պարտադիր մասնակցությամբ, եթե վերացել են այն հիմքերը, որոնք հիմք են հանդիսացել ծնողական իրավունքների ձրկելու համար, դրանց վերացման դեպքում խնամակալության, հոգաբարձության մարմինի պարտադիր մասնակցությամբ դատական կարգով քննարկվում է այդ կիրառված, այսպես կոչված սանկցիան ծնողների նկատմամբ վերացնելու հարցը։ Հարկ է նշել, որ ինչպես ծնողական իրավունքների ձգտելը, այնպես էլ այդ իրավունքների վերականգնումը կատարվում է նույն, այսինքն դատական կարգով։